Շարունակվում է 3 նամակ Բելայից հեռուստասերիալը։ Ով է Աբելը եւ ինչ կապ ունի Արիանայի հետ։ Դե կոնկրետ ասել է, թե Աբելը եւ Արիանան ինչ կապ ունեն իրար հետ, դեռևս դժվար է, բայց կարելի է ենթադրել, որ անվասալյակին Աբելը հայտնվել է Արիանայի պատճառով, այսինքն հեռուստասերիալում դեռևս տեսնում ենք նոր զարգացումներ եւ որոշ սերիաներ անց այդ ամենը հասկանալի կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է սերիալի այն հատվածին, թե ինչպես Գոշը մեքենայով արագություն հավաքած սլացավ դեպի Բելան, դժվար թե Գոշը առայժմս վնասի Բելային։ Գոշը ուղղակի տեսնելով Բելային և Արտուրին միասին, չկարողացավ իր էմոցիաները զսպել և որոշեց վախեցնել Բելային։ Գոշը իրականում հոգեկան լուրջ խնդիրներ ունի, որի մասին Գոշի ընտանիքի անդամներից միայն Նելին է ամբողջությամբ գիտակցում և արտահայտվում։ Հեռուստասերիալում կտրուկ փոփոխություն ենք տեսնում Նելիի կերպարային գծի մեջ։ Եթե սկզբից Նելին ամենաբացասական կերպարներից մեկն էր, այժմ կարծես թե վեր է ածվել դրական կերպարի, և այդ ամենը կարծես թե նշանի շնորհիվ է։ Իսկ այժմ էլ սերիալում տեսնում ենք այնպիսի զարգացումներ, որ հնարավոր է Ռիպան մտերմանա Ասկոյի հետ։ Դե այդ ժամանակ էլ չի բացառում, որ նշանը և Նելին մտերմանը։ Դե հեռուստասերիալում լինելու են դրամատիկ զարգացումներ, որից հետո կարող են փոխվել որոշ զարգացումներ, բայց ովքեր կտուժեն Գոշի ձեռքից, դեռևս կոնկրետ անուններ տալը դժվար է։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։